ռազմական գործողությունների ավարտից հետո կառավարության առաջին լիարժեքն իսկն է եւ ես խնդրում եմ նախ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհերի հիշատակը։ Սկսեցին զոհերի հիշատակը հարգելով, հիմա կառավարության կազմը նույնն է չէ։ Էկոնոմիկայի նախարարը կփոխվի պաշտպանության, արտաքին գործերի, կրթության գիտության մշակույթի եւ սպորտի, աշխատանքի եւ սոցիալական հարցերի արտակարգ իրավիճակների նախարարները արդեն փոխվել են։ Նոր ղեկավար ունի նաեւ Կոտայքի մարզը։ Մեսրոպ Մեսրոպյանն է, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի արդեն նախկին անդամ։ Շնորհակալ եմ ստահված վստահության համար, լավ եմ հասկանում պատասխանատվության ամբողջ չափը։ Աշխատանքիս ընթացքում կանեմ հնարավոր ամեն ինչ արդարացնելու բոլոր սպասումները։ Բացառապես Իշա Հայաստանին եւ հայ ժողովրդի ծառայելու խոստում տվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացին, պետք է վստահ լինի, որ ինքն է իրավիճակի իրական տերը։ Արդեն վարչապետի խոսքեն է, որը նաեւ դժվար ժամանակներում բարեփոխումները շարունակելու անհրաժեշտությունից խոսեց, որ ժողովուրդն ինքը պետք է որոշի, թե ապագան ում հետ կառուցի։ Կատարվածի պատճառների վերհանում, պարզաբանում ու վերլուծություն պետք է լինի։ Ուզում եմ նորից ասել, որ Հայաստանի, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ինձ վրա են վերցնում ստեղծված իրավիճակի ամբողջ պատասխանատվությունը, բայց գիտակցում եմ, որ ինձ վրա է ոչ միայն մինչև օրս տեղի ունեցածի, այլև հետագա զարգացումների պատասխանատվությունը։ Արտաքին և ներքին կայունության ու անվտանգության ապահովումը և նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի իրականացումը բացարձակ առաջնահերթություն և անհրաժեշտություն է, և մեր բոլոր ջանքերը պետք է կենտրոնացած լինեն այս խնդրի լուծման վրա։ Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի պատերազմից տուժած բնակավայրերի վերականգնման աշխատանքների անհրաժեշտությունից էլ խոսվեց։ Տավուշի մարզում իրականացված ծրագրերի նմանությամբ է դա արվելու։ Արցախցիներին աջակցությունն արդեն ընթացքի մեջ է։ Այս պահին ունենք հաստատած երկու միջոցառում Արցախ հայության աջակցության մասով։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նորանշանակ նախարարը մանրամասնեց, հավանաբար 94,000 քաղաքացի 68,000 դրամի աջակցությունը կստանա։ Այն արցախցիներին, ում բնակավայրերն արդեն հայկական կողմի հսկողության տակ չեն, 300,000 դրամի չափով է օժանդակություն տրամադրվում։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ երկու փաստի վրա, որ էլի շահառու են միջոցառման ոչ թե ընտանիքները, այլ անձին, և մենք առաջիկայում քննարկում ենք և կընդունենք միջոցառում բնակարանից զրկված քաղաքացիների համար, այդտեղ էլ միջոցառման շահառու կլինեն ոչ թե ընտանիքները, այլ անհատները։ Կշարունակեն աջակցել, բայց նպատակադրմամբ, որ արցախցին Արցախ վերադառնա։ Հիմա ուղղակի անհրաժեշտություն կա նաև մտածելու, որ հերթեր չգոյանան, կորոնավիրուսը չտարածվի։ Արդյունքում վիրուսի թեման այս նիստում էլ չշրջանցվեց։ Հիվանդանոցային ֆոնդի ծանրաբեռնվածությունը արդեն ավելի տանելի է։ Մենք Երևանից չունենք քաղաքացիներ, որոնք գտնվում են ծանր վիճակում, և մենք նրանց չեն կարողանում տեղավորել, այսինքն բոլորին տեղավորում ենք։ Արձանագրում են, բայց նաև չեն շտապում ուրախանալ։ Ի վերջո համաշխարհային ակադեմիական շրջանակներում հնարավոր աճի մասին են խոսում, 2-ից 3 ամսվա կտրվածքով։ Ինչ նորություն կա պատվաստանյութից, վարչապետը հետաքրքրվեց, Թովմասյանը, թե կանխավճարն արված է։ ԱՀԿ-ի միջազգային հավաքական գնումների պլատֆորմի կողմից հենց որևէ պատվաստանյութ հաստատվի, Հայաստանն էլ դրանից կունենա։ Պլատֆորմում 180 երկիր է ներկայացված, պատվաստանյութ առաջարկողները 10 են։ Մեր երկինն առաջին պատվերը բնակչության 10%-ի 300,000 բնակչի հաշվով է արել։ Ինչ հաշվարկով ենք դա դրել։ 300,000 բնակչի 600,000 դոզա, որտեվ 2 դոզա է լինելու, օրինակ գրիպի դեպքում մենք տարեկան ձեռք ենք բերում մոտ 180,000 քաղաքացու պատվաստանյութ, և դժվարությամբ ենք հաճախ դա սպառում, իմանալով այսպես ասած ավանդույթները մեր բնակչության պատվաստվելու, դրա համար պահպանողական սցենար ենք ընտրել, բայց եթե բարեբախտաբար և կարիքը լինի և հաջողվի դա անել, ապա հետագայում կավելացնենք նաև քանակները։ Ոչ միայն պլատֆորմի, այլ նաև արտադրող առանձին երկրների հետ են բանակցում։ Պատվաստանյութի ձեռքբերման ճանապարհները մի քանիսն են, ուստի խնդիր պետք է որ չլինի։ Արփիսկեսյան, Հորիզոն։